Ոստիկանության Արարատի բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արարատի մարզի Լուսաշող գյուղի 49-ամյամի բնակիչ իր տան մոտակա տնակում ապոյնի պահում է զենք։ Մայիսի 26-ին տեղեկությունը ճշտելու նպատակով բաժնի ոստիկանները այցելում են նշված հասցե, որտեղ ակնհայտ տեսանելի վայրում պատին հենած հայտնաբերում են տոս տիպի գործարանային համարով ակոսափոխարացան։ Տղամարդը ձերբակալվել և ներկայացվել է ՎԴ-ի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։